kilo veya böyle neden doğru hayır yok. Bağımlı kanatı daha az neden ki yavrum ka ama peki. İnsanlar böyle işki mokşas gönlüm işte durmasından anlı bastağımız. En boğuk çargan kodunu sokuyor oradan bir anda diyorsun. Biz posta bana hayır, o kevur kanam ki yersiz asas. O kevur nevgat, titren tören bağlı, dörsel fazlan, aşak sır fazlanın. Ağabeyin aslında bu ara şenunla denk, hantrum orada sinaga hamdi bi. Orada o kevur praktikam, bu hamdi ve nayev yegerek su pasavori nevgayetsin. Üçes karar, parla besin, kezanov. Հավատալասում դինը քրիստոնյա, եթե առանցքում չկան նաև այն ծեսերը, այն օրինակ հաղորդություն ստանալ, այս չէ, ուզի չէ կարող հաղորդություն տալ, համարել աշխարհիկ մարդ չի կարող հաղորդություն տալ, եւ այլն։ Կամ խղճի ազատության իրավունքը ենթադրում է սահմանադրության նաև այդ պրակտիկայի իրավունքը, ոչ միայն դավանանքի, այլ այդ դավանանքը պրակտիկա է կոչելու։ Եթե չեմ սխալվում, 41-րդ հոդված 2-րդ մասն է, թե առաջին մասն է։ Մի խոսքով, երբ միանում եմ պաշտպաններիս միջնորդությանը, այլ հոգևորական հետ հանդիպելու կարիք շատ ունեմ, վերապարին կուզենա այդպես մի քանի հարց ունեմ, բայց ոչ հոգևոր քրիստոնեական թեմայով, այլ գնահատական հավատքի թեմայով ուզում եմ հանդիպել, շարունակել իմ հոգևոր պրակտիկաները սեփական աշխարհ սեփականի։ Բայց այն ամենայնիվ գիտեմ, որ չկա իրականավարական որևէ գործիքակազ, որը դատանի որոշում կան կայացումից հետո դատանը հնարավորություն ունենա կամ առավելևս պաշտպանական կողմ հնարավորությունը դատանի միջնորդելու, հյուրատել Արմեն Աշոտյանին, հանդիպելու կամ շփվելու կամ տեսակցելու այլ ազգացի, որը դեպս կարող է նաև դառնալ իրական պատվաժան դատարան, որպես այդպեսին ճակատավոր սովորություն եւ յուրաքանչյուր դեպքում կարող է պաշտպանական կողմը գալ եւ դատանի ներկայացնել միջնորդություն Արմեն Աշոտյանի համար հյուրատել նաեւ տեսակցել այս անձին այսինքն կամ այսին։ Իհարկե պետք է նշեմ, որ որպես եկեղեցի հաճախողի որևէ սկզբունքորեն անձին, հա, ովքեր աշխարհի հետ շփվելու առավելություն հոգևորականի է շփվելու եւ հոգևոր խորհուրդներ ստանալու վերաբերյալ որևէ առաջություն չունեմ, բայց ըստ էության չկա իրադատավորական որևէ նոր, որը կարող է ուղղատրել, որ դատանի որոշման կայացումից հետո Արմեն Աշոտյանին շփել այլ անձանց հետ։ Այսինքն որ դրոշը։ Պատահաբար դատանի սուրբակ, եթե չմիջ նա խափան միջոցի էսպես ասած տերը դատարանն է, դատարանը որոշիչ է, որքան է հարաժեշտ համապատակին, որքան ոչ։ Մենք ներկայացրեցինք գերական իրավիճակ շատ ներկայացրեցինք, չգիտեմ, ես ցանում եմ, որ մեր դատարանները մեզ հարցերը շատ հաճախ քննարկման առարկա չեն ունեցել, բայց ես կարծում եմ, որևէ մեկի հասկաց չունի դատարանության մասնակիցներից, որ Արմեն Աշոտյանի պարագայում մենք ոստիկ մարդիկ, որ իսկապես հոգևոր որոշակի, այսպես իր դավանանքի հետ կապված որոշակի գործընթացների քարիկա։ Դուք ասում եք, ես հաճախ եմ գնում եկեղեցի շատ լավ, որ Արմեն Աշոտյանն այդ հնարավորություն զրկված է, որպես այլադրան, ինչպես դուք եք օգտվում սահմանադրության 41-րդ հոդվածից, այդպես էլ մենք եք ուզում օգտվել սահմանադրության 41-րդ հոդվածից, եւ այս պարբերատն է առաջարկում։ Եթե խնդիրն է, որ իրավական արգելք կա, մենք բացարձակապես իրավական արգելք չենք տեսնում, պատճառը դա է, որ դուք եք կապաման միջոցի տերը, օրինակ դուք կարող եք այսօր որոշել ինչ-որ դրաշքով, որ այլևս որևէ կապաման միջոցի կարիք չկա, եւ դա արգելված չէ։ Մենք նախաքննության փուլում չենք։ Եվ դատարանը ցանկացած պահին կարող է փոփոխություն մտցնել, օրինակ ժամանակավոր փուլքը ինչպես քույլ է տվել, ինչու տեղայցելել, օրինակ ավելացնել որևէ մեկի այցելությունների կազմում։ Ինչ վերաբերում է ընդհանրյալ չարաշահմանաց, ես զարմացել որ ես հաստատ կբերվես, որովհետև շատ կներ եք այն հիմնավորումը, որ բերվում է, դա բացառիկ հիմնավորում է։ Հաստատ համագործակցության մեջ այնպես չի, որ դրույթներ կան, որ այս բառը կարող է կանք ինչ-որ մեկ այլ առաջացում։ Մենք չենք չարաշահում մեր իրավունքները։ Խնդրում եմ ինչ չի ամալը, ինչ չի սա ճարաշավ, եթե հա հավապես շնորհակալություն, ասենք,
Provizi ile tom ya da et postu ile tom sağlık sürümünün parmağında. Yaşam avzakı du. Yaşam avzakı intamene kaç kor melikyanı asatayım var. İşbet yesem uzun aykut sen meğadere rağmen aşırtanı sen kıyarkan kortu. Davranışını karnınganlarına var. Yes in ilavukları da tam bir oluşmak sağlamana parfaşen. Bak onun aşırtanı ilavukları sağlamana parfaşen. Aydıranım et parfaşen. Պետական անվտանգության, հասարակական կարգի, առողջության եւ բարոյականության կամ այլոց հիմնական իրավունքների եւ ազատությունների պաշտպանության նպատակով։ Ինձ խնդրում եմ ինձ հիմնավորեք թե ին հոգեոր խոստովանավոր կամ խնամակալի հետ հանդիպումները ոնց կարող են խանգարել պետական անվտանգությանը, հասարակական կարգին, առողջությանը, բարոյականությանը կամ այլոց իրավունքներին։ Զավեշ թվում եմ առաջին քրիստոնյա պետության մեջ մեր դատարանում նման թեմային քննարկում, բայց երևի ճիշտ է, նախադեպ չի եղել, կամ քիչ են եղել նախադեպ վերելուցը ես չգիտեմ, այլ հաշվի առեք նաև, որ այս պրակտիկայի կարիքը ոչ թե հենց հիմա է ծագել տնային կալանքի պայմաններում, այլ վերջին փաստացի 17 ամիսներում ես ղեկավար եմ եղել, թեպետ նվարաշենում այցելել են հոգևոր հայրեր, բայց ամենօրից կրկնեմ, ողջ հարգանքով իրենց հանդեպ երկու շնորհակալությամբ ու չես կարող պարզապես սև հագուստով հանկած մարդու մոտ դնես խոստովանություն անես, կամ իրանից ուղենաս խորհուրդ ստանալ, չես կարող դա անել, դա նույնպես քո ընտրության իրավունքն է։ Հետևաբար խնդրում եմ աշխի առեք ես հանգամանքը, աշխարհը շուտ չի գա, եթե հանկարծ մերժեք, բայց վստահաբար քրիստոնեության ընկալման Հայաստանում ևս մեկ արային հարված կարստվի, եթե կրճի ազատության սահմանափակումը նույնպես մտնի այս դատական պրակտիկայի մեջ։ Դատական ընկալման պարտավորությունը կա, որ եթե որևէ իրավունքները մեդալային դատական կարգավիճակի պայմաններում հաշվի առնում ոչ դատական, որ ինչ-որ սահմանված է, սահմանափակումները կամ արդյունքները սահմանափակումն անձի ազատությունը, դա չի նշանակում, որ դրանով պետությունը սահմանափակումն անձի խրճի կամ ինքի ազատությունը ձեռք է բերում, դա չի զարգանում, դավանում է ցանկացած կրողը կարող որևէ ինչեր հա արտահայտել այդ կապակցության ձևն ինքը կանխարգելները միևնույն ժամանակ դատանի գնահատմամբ չի կապացնել, որ այդ ձգտումը ազատության մեջ չի կապանում այցելել եկեղեցի, դառնում կարող է կազմակերպել, որ պետությունը սահմանափակեց ազգի խրթի կամ կրմի այդ ազատ դառնման իրավունքը։ Ընդհանրապես սահմանափակումը ազի ազատ դեպաշարժման իրավունք, այն միսով։ Ինչ վերաբերում է կոնկրետ միջնորդությանը, այս պարագայում, քանի որ գործում դատանի ինչքանով որ գործի ամրամարտերին առասրել է ծանոթանալություն անսիրը, գերաշնորհ Տեր Արշակ Արքեպիսկոպոս Խաչատրյանը ասում, որ ամրամարտերի հետ երաշխավորություն ենք ամբիսացել արդյունք։ Դեռ որ երաշխավորը ամբիսացել դա է բանը, բայց ինքն գործի ամրամարտերի մասին որպես տեղեկություն ունեցող կամ գործին առաջող անձ չի հանդիսանում։ Այո, դատարանը որոշում է կայացրել և այդ որոշմամբ որոշակի սահմանափակումներ է վերցրել և նշել, որ կարող են այցելել ազգային ժողովի գործող պատգամավորներ, հերձավոր ազգականներ, բնականաբար ինչպես օրենք այնպես էլ դատարանի որևէ որոշում որոշակի հանգամանքների պայմաններում չի կարող ամբողջությամբ պարտադրել բոլոր այդ հնարավորած շրջանակը, ում հետ օրինակ կարելի է այցելել, ում հետ ոչ։ Ավելին ասեմ, ֆիլմ բազմաման համատեքստ քրեական դատարանության ընդգրկի 123-րդ ոստիկանը, որը տնային կարգի կիրառմանը կապված որոշակի դրույթների պայմաններում է, ինչ կարող է արգելվել տնային կարգի տակերտվող մեկադրյալին, այս սահմանափակումների հետ կապված ունի որոշակի մարդ, հա, ակնհայտ որոշակի անձանց հետ շփումներ կամ ուրախալու իմպերատորության վայրում։
Քանի որ սին գործով մենք որոշակության մասով դատարան ենք սպար գնահատական չի կարող, որովհետև դեռևս կարելի հարցակում են ձեր ապացույցների ցանկում այդ անձանց կանները արկել. Պաշտպանում իմ Բեկլարյանն էր նաև միջնորդություն ներկայացրել 15 կաներ հարցակումներում, այնտեղ ինչքան շուտ անունները կոնկրետ նշված են, որ նախաքրության ընթացքում հարցակումներում. Եվ կարող են իբր կաներ հարցակումներ դատարանը հստակ այդ սահմանը որոշել այս պահին չէր կարող. Բայց հաշվում եմ, որ առնվազն այս պահին տվյալ անձի հետ կապված, հա? Տեր Արշակ Արքեպիսկոպոս Խաչատրյանի գործի հանկապարտելի առողջության հետ կապված որևէ հաստատ չկա, անկախ այն, որ դատարանային որոշման մեջ կոնկրետ ազատություններ կատարվեց, բայց ներկայացնում գնացում դա չի զրկում անձի մարդու կամ այս կանայք անձի հետ համատեղուց կամ հյուրընկալելուց, առավել ևս երբ որ կոնկրետ հիմքերի պայմաններում հա ազատություն է, օրինակ կատարել նոտարական գործակ. Մայթեր գործակի պատկերացնողը նոտար, օրինակ եւ անձը ժպտալ չէ իր սեփականությունը տնօրինելու իրավունքից, տնօրինելու իրավունքի մի շարք դեպքերում նոտարական պատկերացումները պարտադիր են դնում։ Ասել, որ դատարանը նոտարել չի կարող հանդիպել, քանի որ տնային կապանքի որոշման մեջ չի նշվում, որ անձը կարող է նոտարել հանդիպել, ճիշտ չի։ Կարող է հանկարծ գնահատել, որ ես տնային կառույցի գրման պայմանը խախտեցի։ Եթե մենք դեռ շատ ծառայություն կանգնենք մեկնաբանենք, մենք ամեն դեպքում դառնում ենք նույն այս պայմանը, որը չնդրում չկա, որ ծիրականություն կարող ասի տնային կառույցի տարբերվող ամեն աշխատյանը, ամեն աշխատյանի տեսացի աշխատանքից փոխոս քաչանջը Եվ ես ինչպես հասկացա, որ թե դա մեկ անգամյա ակտիվության մասն է խոսքը, այլ պարբերական, պարբերական կարգում ամսը թե կարգում ամսը երկու անգամ կամ երեք անգամ, չէ, չէ, չասեմ, որ չմտածեմ, խոսքը նրա մասն է, որ ասեք, եթե երեք ամիս նշի, ուրեմն դեպք Եթե այս մասին խոսվեր դնայն կաղանքի հանդիպին, այդ հանգանը դարանի որշման մեջ այդ մասին երաշխությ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